Instagram'ın araştırma aktı ama Facebook'im askaydı, Facebook'im asın diye bir Kösa rekor sepem, amına şart dostlar, sok kumuray zira gizli alinelu. Yer asırma araçı, geçe koşma Facebook konsultantı. Öğrenciler, yes, giden, zekati masin, yes, Facebook konsultantı. Bunlar siz başkanın artık 27 tarikane, bayc, çünek Facebook profile. Sınav meniz şart zanhan istatsatsın. Giden, ne yapayım, bakçel, bu okun des, ayet, bir hakkari. Լավ, սկսենք ամենակարևորից, դուք ունեք ինչ-որ մական, ինչ-որ ինտերնետային նիկ։ Չէ, դա նորմալ է, որտեղ արդեն դրանք մոդա չեն, արդեն դրանք դուրս են եկել, դեր սովորական անուն ազգանունավեք եք ստեղ, շատ լավ։ Որտեղ եք սովորել, կրթություն։ Երևան պետական համալսարան։ Okay, normal, բայց ինչ ոսեց, ավելի արտասահմանից դեռ չեք գնացել։ Չէ, չէ, տրեյնինգի կամ սեմինարը։ Միանգամ մի շաբաթով Բուդապեշտ գնացինք, իրանց համալսարանը, բայց դա 2007 թիվներ։ Հա, նորմալ է, Բուդապեշտի պետական համալսարան 2007 թիվներ։ Լավ, հաջորդը ընկերուհին է։ Չէ, իսկ ուզում եք, որ ձեզանով պետակրվեն։ Հիմա մի քիչ ռեմոնտների մեջ ենք։ Բայց հա, լա, գրանը դուցում կարսես, դես միստիկ պարոցությությունները համար եթե գրենք it's complicated, մարդից է զուտացին, այն չորը չորը տարշտի է, չիսի չա դեղ կատարվում, իսկ հետո որ ռամոտը վերջացեք, դու դարսեք սինգով, որ արդեն հանգիս լայքեր կան ձեզ սեղան, շորը Եթե դնում եք ինչ-որ ձեր նկարի փոխարեն բնության կամ փիսոյի կամ շնիկի նկար, դա չէ, դա նշանակում է, ճիշտ թաքցնում եք։ Օրինակ։ Օրինակ ձեր դեմքը։ Դրանով էլի գրեք ձեր նկարը, դա այդ։ Ձեզ է, սա չէ, սա չա, սա դուք է։ Հանդա ֆոտո գրիպ չէ, ինչ արել։ Հա, չէ, դա չէ, ոչ ինչ, կգտնենք, սա չէ, սա չէ։ Ասում ես, լավ արատի նկարը։ Սա գնենք արատի ներկարը, լավ, տերինչ է կես պետ, ուրեմը կես պետ կատարբեր է դարգիր գրուպերի մեջ նսենք, որ ավի գրավիչ դարսին կո պրովայալ։ Սիրում ես բրությունը։ Հա, օքեի, իսկ նեց ջրեղեն բրությունը։ Շատ ջրեղեն բրությունը։ Ինչպես ես վերաբերվում օտարալեզու դպրոցներին։ Հիմա դպրոցներ էլ ինչ տարբերությունն է, օտարալեզյան չի ներս։ Չէ, չէ, եթե ուզում ես Facebook-ում ապահով են արել։ Ես էլ բավոր կիչտը պերմիներ է արել։ Լավ, իսկ ինչպես ես վերաբերվում, օրինակ, Երևանի հին շենքերին, պատմական շենքերին։ Չէ, ինձ ավելի շատ նորերն են դուր գալիս։ Օքե, իսկ քաղաքական տոնոշումը հանրապես միջոցառումներ, եթե ընդեղ ձեր կա կանչելի միջոցառումներ, եթե կանչում միջոցառման, օրինակ մյուս կիրակի կես ժամանակի ինչ-որ համերգի են կանչում, ինչպես ես արձագանքում? Մյուս կիրակի Դուբայ կգնանք ապրանք բերենք, ու ինչպես ես արձագանքում? Ոչ մեկին հետաքրքիր քիչ դու որտեղ չես գալի, ասա չեմ գալի, դու որտեղ ես, Հա, տես մեր տրեն եք ուենում, նորմալ է, նորմալ է, ուրեմ ընկերացի Բարյան Սուխուզյանի հետ, ինչ սկսի, սկսես արդեն մոտի կավիրանան, բայց ինչ կանատ ֆրենդ ռեքվեստ կա, հա, իրա, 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 իրա